Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500 հազար դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Քանի հոգի վրա վրա ասում են, չէ, թոշակը ինչ թոշակ է բարձր, թոշակը չի բարձրացել։ Հայաստանի Հանրապետության քանի 600 հազար, թե 4 660 հազար քաղաքացի արդեն այդ բարձրացրած թոշակը ստացել է։ Իրանք էս ամբիոնից գալիս խոսում են, ոնց կարա սենց քաղաքական ուժ ընդհանրապես ձայն ստանա։ Իրանք գալիս են էս ամբիոնից խոսում են, որ ըստ էության առողջության ապահովագրության համակարգը, չնայած մենք հայտարարել ենք, որ ներդրված է, դա ձախողված համակարգ է։ Երեկ ստեղ բաներ են խոսում, ուզում էի հասկանալ, այս մարդիկ ինչի մասին են խոսում։ Ինչի մասին են խոսում։ Այսինքն գալ, ժողովրդին ասել շունուշանգյալ, ժեղ, բոշա, հետո սկսել ասել, ապացուցել ակնհայտ բաներ ու հետո գնալ հաղթահարել շեմը, կներեք, իմ քաղաքական զգացողությունը թույլ է տալիս, որ ես պնդեմ, որ եթե մենք այս պատկերը առավել բացված ներկայացնենք, մենք իրոք հաղթահարելու ենք այս նախկին ներկա բանավեճ։ Փաստորեն ես հասկացա, որ մենք 300 դպրոց չենք կառուցում։ Ես հասկացա, որ մենք դպրոց ընդհանրապես չենք կառուցում։ Հա, որ մենք դպրոց փակում ենք։ Բա այդ գիտեք ինչ, այդտեղ շատ կարևոր մի հանգամանք կա։ Իրանք վերջին անգամ այդ դպրոցները, որ ասում են մենք փակում ենք, ե՞րբ են եղել այդ դպրոցներում։ Այդ դպրոցներում, այդ այսպես կոչված դպրոցներում։ Բայց այդ դպրոցները, այսպես կոչված դպրոցները իրանց պետք է, որովհետև իրանց պետք է, որ այդ դպրոց, այդ մեր երեխեքը այդ դպրոցներում անցկացնեն 10 տարի, որ այդպես էլ կրթություն չստանան, որ արդյունքում շալվար ունենալու հնարավորությունից նույնիսկ զուրկ ելնեն, որ արդյունքում այդ երեխեքի շալվար ունենալու հույսը իրանց վրա լինի։ Ընտրակաշառք բաժանողներ էին, ընտրակաշառքի բանը, որ վերջում էլ մի հատ ասենք, ենթադրենք բան են, одноразовый շալվար շպրտեն այդ երեխեքի երեսին, հետևներից էլ ասեն, արա, այ բոշեք, այ լնգուլավազներ։ Էս այսպես կոչված ավերակներ իրանց պետք են, որովհետև այդ դպրոցից դուրս եկածը հիմնականում սևագործ բանվոր կարա ալնի, որ իրանց բրիգադներում, կալուգաներում եւ տարբեր տեղերում ավտոների վագոնների տակ քնելով, ամիսներով չլողանալով, բա այդ երեխեքը գիտեք ինչ են սպարտիվկով, որովհետև դուք իրանց տարել եք աշխատեցնելու եւ հետ եք ուղարկել այդ սպարտիվկով, որ իրանք գնան օտար երկրներում ձեզ ծառայեն, մի բառ ռուսերեն դաժե չիմանան, որ ձեր կառուցած ստրկությունից ազատվելու հնարավորություն չունենան, որ դաժե առանց ձեր թույլտվության ոչ կարենան շնչեն, որ արտաշնչեն, որ վերջում էլ այդ երեխեքին ասեք, այ ինչ բան, շունուշանգյալ եւ ժեղ, բա իհարկե պետք են։ Բա եկեք գնանք մեր կառուցած դպրոցը։ Այդ մեր կառուցած դպրոցներից դուրս եկած երեխեքը ձեզ դաս կտան։ Դուք ընդհանրապես շանս չունեք այն հասարակության մեջ, որը ձևավորվել է, բա մանկապարտեզ չեն, մանկապարտեզները սերունդը ցեխերի մեջ է մեծացել։ Ցեխերի մեջ բառից բուն իմաստով։ Բա դուք պետք է ցեխերի մեջ երեխեքին պահեք ու մեծացնեք, որ վերջում հնարավորություն ունենաք ասեք շունուշանգյալ։ Որովհետև այն երեխեքը, որը այսօրվա մեր կառուցած մանկապարտեզ են մտնում եւ այսօրվա մեր կառուցած դպրոց են մտնում, այդ դպրոցից դուրս եկող երեխեքի հանրությունում դուք շանս չունեք, դուք բացի շունուշանգյալից ուրիշ որևէ կարգավիճակ չեք կարա ունենաք։ Չեք կարա ունենաք։ Դուք ընդհանրապես ով եք։ Դուք ընդհանրապես ով եք։ Ես այդ պատերազմի եռագլուխ, քառագլուխ կուսակցություններին եմ ասում, պլյուս սրբապիղծ կտրիչներին։ Դուք ընդհանրապես ով եք, ինչ եք ձեզնից ներկայացնում։ Դուք շանս ունեք այն հասարակության մեջ, որտեղ կարողանում եք երեխեքին ցեխերի մեջ պահեք։ Այն հասարակության մեջ, որտեղ երեխեքը շալվար չունեն եւ շալվար ունենալու շանս չունեն, էսա ձեր կառուցած եւ ձեր երազած հարությունը։ Մի հատ էլ, պարոն Օհանյան, եկել եք այս ամբիոնից, ասեմ, բան եք, հանրությանը կոչ եք անում։ Հազար ներողություն, ձեր կոչը ո՞ւմ է հետաքրքիր ընդհանրապես։ Ձեզ կոչը որևէ մեկին, որ հետաքրքիր լիներ, ձեր գոնե ձեր քաղաքական ուժը իր ցուցակում որևէ ձևով կներառեր։ Ես ձեզ խնդրում եմ, անընդհատ կոչ արեք հանրությանը։ Անընդհատ։ Այն ինչքան շատ կոչ անեք, այնքան ավելի ձեր քաղաքական ուժի խորհրդարան չանցնելու շանսերը մեծանալու է։ Այդ պոդկաստը, որ բան են անում, ընդհանրապես էդի նվեր է, ոնց անենք մի քիչ շատ անեն։ Ոնց անենք մի քիչ շատ անեն, որովհետև ինչքան շատ անեն, այնքան իրանց խորհրդարանում հայտնվելու շանսը փոքրանալու է։